Ուտեսեք այս ծվծվացող գիրքը, պետք է ինչ-որ շատ լուրջ մարդ, նա իմի ժամ, ու սենց անի, չէ, սա երևի կրազի շոֆերի գիրքա, մանկական չի։ Ինչ հարկեր են սահմանված Հայաստանում գրքի ներմուծման և հրատարակման համար։ Ինչից են դժգոհ հրատարակիչները և ինչպիսին է պատկերը հարևան երկրներում։ Հայաստան ներմուծված գրքի վրա չի կիրառվում ավելացված արժեքի հարկ, իսկ Հայաստանում հրատարակված գրքի համար գործում է 20% ավելացված արժեքի հարկ։ Առանձին դրույքաչափ էլ սահմանված է հրատարակման համար անհրաժեշտ հումքի ներմուծման համար։ Այսպիսով, որոշ հրատարակիչների խոսքով գրքի ներմուծումը Հայաստան ավելի շահավետ է, քան գրքի հրատարակումը երկրի ներսում։ Գլխավոր գանգատը ավելացված արժեքի հարկի բարձր դրույքաչափն է։ Գիրքը նույնականացված է մնացած բոլոր ապրանքների հետ։ Քաղաքակիրթ աշխարհում այդ հարկը կամ չկա, կամ կա եւ շատ քիչ տոկոսներով է։ Հարցը քննարկվել է կառավարությունում տարիներ առաջ եւ պատասխանը եղել է, բայց մյուսներն է կգան եւ արտոնություններ կուզեն։ Եկեղեցու մոմը ես իմինչը սաղ ազատել եք ավելացված արժեքի հարկից, բացի գրքից։ Տեսնենք, թե ինչ պատկեր է տարածաշրջանի մի քանի այլ երկրներում։ Այսպիսով, Հայաստանում 2018-ի տվյալներով տպագիր և էլեկտրոնային գրքի ավելացված արժեքի հարկը 20% է, հետխորհրդային Վրաստանում և Ուկրաինայում էլեկտրոնային և տպագիր գրքի ավելացված արժեքի հարկը 0% է, Ռուսաստանում տպագիր գրքի ավելացված արժեքի հարկը 10% է, էլեկտրոնային գրքինը 20%, Ադրբեջանում երկուսն էլ 18% են։ Այնուամենայնիվ, Հայաստանում ավելացված արժեքի հարկից ազատված է մանկապատանեկան և ուսուցողական գրականությունը։ Բայց այստեղ էլ ամեն ինչ հարց չէ։ Մանկապատանեկան է գիրքը, թե ոչ, որոշում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ենթակայությամբ գործող հանձնախումբը։ Հայաստանի կառավարությունը այն գործը, որը ցանկացած մաքսավոր ղրղզ, ղազախ, բելարուս, հայ, չգիտեմ, ռուս կարողանում են անել, ինքը որոշել է, որ դա պետք է որոշեն, դա մանկական է, թե մանկական չի, կառավարությունը։ Կառավարությունը որոշել է, որ դա շատ ծանր գործ է ուղեղի համար, պետք է որոշի կրթության նախարարությունը։ Կրթության նախարարությունն էլ որոշել է, որ դա պետք է անի կրթական այն ժամանակ կրթության ազգային ինստիտուտը, իսկ հիմա հավանաբար մանկավարժական բուհը։ Սա զգալիորեն երկարացնում է գործընթացը։ Պուկինիստի տնօրենի խոսքով մեկ ամսվա ընթացքում հանձնախումբը քննում է ոչ ավել քան 10 գիրք։ Վարդանյանը պատկերավոր ներկայացնում է, թե որքան ժամանակ է պահանջվում ընդհանուր առմամբ։ Իմ ամեն մի խմբականակը ներմուծված 3000 անվանում գիրք է միջին հաշվով, որպես կանոն դրանց կեսը մանկական գրքեր են, որ 1500 անվանումը բաժանած 10-ի, ես 150 անգամ պետքա տանեմ, 150 ամիս։ 150 ամիսը բաժանում եմ 12-ի, դառնում է 12.5 տարի։ Մի տարվա ներմուծված մանկական գրքերը ավելացված արժեքից ազատելու համար պետք է 150 տարի։ Ես 150 տարի չեմ ապրելու։ Անկամ եթե այս թվերը չափազանցված են, մասնագետները համաձայն են, որ ընթացակարգը ձգձգված է։ Մի փոքր հանձնաժողովի վիճակի չէ երևի, թե ճիշտ ժամանակին գնահատել գրքերի, այսինքն մանկական լինելու կամ ուսուցողական լինելու այդ փաստը։ Դեռ 2021-ին մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը ներկայացրել էր օրենսդրական փաթեթի նախագիծ, որով առաջարկվում էր գրքերի բոլոր տեսակների վաճառքը և գրքի տպագրության համար անհրաժեշտ հումքի ներմուծումը ազատել ավելացված արժեքի հարկից։ Ավելի ուշ ֆինանսների նախարարությունը հիմնավորում էր ներկայացրել վարչապետի աշխատակազմ օրենքի նախագիծը սկզբունքորեն անընդունելի համարելու վերաբերյալ։ Սիվիլնետի հարցմանի պատասխան ֆինանսների նախարարությունից նշեցին. Պարզ չէ, թե ինչու է, որպես գրահրատարակչական ոլորտի բարելավման ուղղություն դիտարկվում հենց հարկային արտոնությունների տրամադրումը։ Այդ մոտեցմամբ հարկային արտոնությունների տրամադրումը կարող է դիտարկվել որպես տնտեսության բոլոր ոլորտների համար նպաստավոր միջավայրի ձևավորման ուղղություն։ Կազդի ավելացված արժեքի հարկի նվազեցումը գրքի վաճառքի վրա։ Մասնագետները տարակարծիք են։ Գրքի գինը հնարավոր է, որ նվազի։ Գրախանութում գիրքը պետք է վաճառվի 20% պակաս գնով, քան այսօր, եթե ոլորտը ազատվի ավելացված արժեքի հարկից։ Քանի որ հիմա գիրքը իր ինքնարժեքից ցածր է վաճառվում, ապա դա ընդհանրապես կհնարավորություն գտա, որ գիրքը կլինի, կդառնա միգուցե ինքնածախսածացվող։ Մասնագետները տարակարծիք են նաև այն հարցում, թե որքանով է գրքի գինը ազդում ընթերցանության մակարդակի վրա։ Մինչև 6-7000 դրամանոց գրքերը, գուցե նաև 8000, ասենք սահմանում, դրանք ավելի լավ են վաճառվում, ավելի շատ վաճառվում են այն գրքերը, որոնք որ ուղեղի այդ բջիջների
ծանրացում չեն առաջացնում։ Մանկական գրականության դեպքում կարող է գրադարանակիցներից ճշտել, ամենալավը վաճառվում են ամենաթանկ գրքերը։ Ազգային գրադարանում փորձեցինք պարզել, արդյոք գրադարանում ավելի մեծ պահանջարկ ունեն թանկարժեք գրքերը, թեև սա ամբողջական պատկեր չի տալիս, բայց գրադարանից մեզ տեղեկացրին, որ ընթերցողը ուրիշ առաջնահերթություններ ունի։ Որ գրքեր, որ գրախանութներում բեսթսելերներ են, մեզ մոտ ամենաշատ ընթերցող գրքերի ցանկում են։ Ինչ վերաբերում է հումքի ներմուծմանը, դեռևս 2018-ին պետական եկամուտների կոմիտեի նախագահը նշել էր. Հայաստանի Հանրապետության տարածք ներմուծվող թուղթը կարող է օգտագործվել ոչ միայն գրքի արտադրության ոլորտում, ուստի թղթի ներմուծման մասով ավելացված արժեքի հարկից ազատման պարագայում ընդլայնվում է արտոնությունների կիրառության շրջանակը, որը պետական եկամուտների կոմիտեն համարում է ոչ նպատակահարմար։ Իթիվս մի շարք կետերի ֆինանսների նախարարությունից նշեցին նաև Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտների նվազեցմանը հանգեցնող ցանկացած առաջարկության ընդունում հարկաբյուջետային կայունության տեսանկյունից լուրջ ռիսկեր է պարունակում։ Համաձայն պետական եկամուտների կոմիտեի միայն 2022-ին գրքի հրատարակության ոլորտից պետբյուջե է վճարվել 225 518 841 դրամ։